Ուրեմն, բարև բարի գալուստ իմ նոր վիդեոյին։ Ձեր տեսնում Նարեկ TV Gamer-ը, այսօր ես ձեզ ցույց եմ տալու top 10 խաղեր, որ կարելի է քաշել հեռախոսի մեջ։ Ուրեմն, առաջի տեղում գտնվում, եկեք մտնենք Google Play։ Ուրեմն, առաջի տեղում գտնվում է այս խաղը։ Ես ուրեմն կոմպով եմ խաղում Fortnite, իմ կոմպով եմ խաղում Fortnite, բայց էսի հեռախոսի վրով տենց Fortnite չեմ ասում Fortnite, բայց Fortnite-ի տիպի մի հատ խաղ է, ուրեմն, տենց Fortnite-ի տիպի խաղ է, քաշում եք ու տենց խաղում եք, էլի, ժողովուրդ ջան։ Էդի առաջի հորիզոնականում, երկրորդ հորիզոնականում մեզ մոտ գտնվում է այսպես մի հատ խաղ։ Նայեք, սենց մի հատ խաղ է գտնվում, ինքը սենց մարտական խաղ է, պիտի կռվես։ Ճիշտ ասած, ես խաղացել եմ մի անգամ, ինձ դուր է եկել, բայց հետո ջնջել եմ, չգիտեմ ինչի։ Երկրորդ հորիզոնականում գտնվում է, չէ, երրորդ, Brawl, չէ, Brawl, չէ, Brawl, S, դիլի Brawl Stars, ախպե։ S, T, այս է, Brawl Stars։ Չէ, ինքն էլ է այդպես մարտական խաղ, բայց ավելի ուժեղ գրաֆիկա է ինքը։ Նայեք, սենց պիտի խաղաք, նկարներով էլ է ցույց տալի, թե որ խաղաք, ինչ պիտի անեք այնտեղ։ Սենց թույն գրաֆիկայով խաղ է, ես էլ եմ խաղում։ Ջան, անցանք արդեն, էսի մեր չորրորդ հորիզոնականում մեր մոտ գտնվում է բանը, S, T, Sten, S, մեկն, Sten, N, չէ, N, Standoff 2։ Ահա, ջան, ինքն էլ է մարտական խաղ, բայց ինքը տենց կարելի ասել կոմպի բանով է, էլի։ Կոմպով է կարակ խաղաք։ Ջան, նայեք, այսենց խաղ է ինքը, ես անձամբ խաղում եմ ինքս, իմ շրջապատում էլ են խաղում, դե ինչ, անցանք արդեն, այս չորրորդ, հինգերորդ հորիզոնականում, ջան, մեր մոտ գտնվում է P, PUBG, P, U, PUBG Mobile։ Ինքն էլ ասես կարելի ասել մարտական խաղ, ջան, նստել համարյա սա եղան մարտական։ Ջան, ասես մարտական խաղ է ինքը, էլի տենց խաղում եք, բայց ավելի ուժեղ գրաֆիկա, է։ Standoff-ից, տարբերություն Standoff-ի։ Էսի հինգերորդ, անցանք մենք վեցերորդ բանին, հորիզոնականին։ Օջա, մեր մոտ վեցերորդ հորիզոնականում գտնվում է բանը, ինչ են ասում դրա։ Մեր մոտ վեցերորդ հորիզոնականում գտնվում է car parking-ը։ Ինքն էլ է շատ լավ խաղ, ժողովուրդ ջան, այնտեղ, ստեղ ավտոներ են, պիտի փող աշխատեք, ավտո առնեք, քշեք, առնեք, ծախեք։ Սենց ավտոների խաղ է, ժողովուրդ ջան, մի գիգաբայթանոց։ Մեր մոտ յոթերորդ հորիզոնականում, ժողովուրդ ջան, արդեն գտնվում է, մի վայրկյան, Call, մի վայրկյան, վայ, արա, սխալ եմ գրել, ժողովուրդ ջան, չէ, Call of Duty, ժողովուրդ ջան։ Էսի, էս էլ է մարտական խաղ, բայց ավելի ուժեղ գրաֆիկա է, քան թե PUBG-ն։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք, սենց թույն գրաֆիկա է գալիս, բայց ավելի ուժեղ գրաֆիկա է, քան թե PUBG-ն ու Standoff-ը։ Ահա, ժողովուրդ ջան, մեր մոտ արդեն հաջորդ, արդեն իններորդ տեղում գտնվում է Block, B, L, A, S, T, ահա։ Blockbast-ն էլ է լավ խաղ, քելեք ջան, էս խաղը թարմացում տանք, թող թարմացում լինի։ Ու այդ ձեզ ցույց տամ, էս ինչ խաղ։ Ահա, ջան, նայեք, սենց կուբիկները պիտի դնեք ու շատացնեք ձեր ռեկորդը։ Այս կուբիկները ջարդվում են ու դեն շատացնում եք ձեր ռեկորդը։ Եվ մեր մոտ վերջին հորիզոնականում գտնվող խաղը, 10-րդ խաղը, դա այս պատահական միկրոֆոնը բացեցի, պետք չէր։ Ժողովուրդ, մեր մոտ չէ, 10-րդ հորիզոնականում գտնվում է Ride to the Sun խաղը։ Ժողովուրդ ջան, նայեք, սենց, ինքը սենց ռակետաների խաղ է, պետք է սենց պարկուր անցնեք ռակետաներով ու փորձեք չպարտվել, այս խաղը։ Դե, ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, ձեզ ես էի Նարեկ Play TV Gamer-ը, կհանդիպենք շուտով հաջորդ վիդեոներում, բոլորին պակա-պակա։